Մազմանյանների 6 հոկանոց ընտանիքի միակ կերակրողը, ընտանիքի հայրը Մհեր Մազմանյանը հուլիսի 24-ից անազատության մեջ է։ Իրավապահ մարմինները ազատամարտիկին ձերբակալել և 2 օր անց կալանավորել են բացառապես հեռախոսային խոսակցության պատճառով։ Մհեր Մազմանյանի կինը Քրիստինե Արամյանը դժվարությամբ է համաձայնում հարցազրույց տալ։ Հուզվում է, ասում է, թե չի ուզում խոսել իր վիճակից, վերապրել կատարվածը։ Այդ օրը Մհերը խոսել է ընկերներից մեկի հետ։ Տան ամենակրտսերը հաց էր ուզում, ազատամարտիկ հայրը նեղված էր։ Տաք հաց էր, քանի որ երեխան այդ պահին հաց էր ուզում, այդ պահին ելք չկար, ինչ-որ բան չէր կարողանում ինքան էր, ուղղակի այդ պահին զայրացած հեռախոսով սպեց զրուցելը։ Բնակարանը, որտեղ ապրում են Մազմանյանները, վարձակալել են։ Մեր այցելության ժամանակ նրանք իրերն էին հավաքում, ստիպված են տեղափոխվել, որովհետև վարձավճարի հետ կապված խնդիրներ ունեն։ Բազմանդամ ընտանիքը սոցիալական վատ վիճակում է, դիմել են մարդու իրավունքների պաշտպանին, սակայն անօգուտ։ Այնտեղից գնացել եմ Զեյթուն քանաքեռ թաղապետարան, ընդունել են ինձ օգնության կարգով, որպեսզի օգնեին, բայց ասեցին, քանի որ ես այդտեղ գրանցված եմ Ղարաբաղում, պետք է թուղթ բերեմ, ներկայացնեմ, որ տան վրա, որ ապրում ենք վարձով, պետք է այդ տան վրա հաշվառվեն մեզ ընտանիքի կազմին, այդ ժամանակ միգուցե ինչ-որ բանով կարճացեն, կօգնեն։ Մեր Մազմանյանի պաշտպան Նիկոլայ Բաղդասարյանը մեզ հետ զրույցում նշեց, թե այս պահին չի ցանկանում խորանալ մեղադրանքի բովանդակության մեջ։ Ըստ նրա, ազատամարտիկը խնամքին ունի 6 անչափահաս երեխա, իսկ օրենքով, եթե մարդուն զրկել են ազատությունից, ապա պարտավոր են պետ բյուջեից գումար հատկացնել այդ ընտանիքին։ Քրեական դատավարության լոզիկա և մեր սահմանադրությունը սահմանում է, որ պետությունը, եթե զրկում է մարդուն ազատությունից, նա պարտավոր է հոգալ տվյալ ընտանիքի անչափահաս երեխաների խնամքի հարցը։ Մենք միջնորդությամբ դիմել էինք վարույթ իրականացնող մարմին, որպեսզի ձեռնարկվի միջոցներ իրենց կողմից օրենքով իրենց վրա դրված պարտականությունը կատարելու համար։ Նաև դիմել էինք մարդու իրանքների պաշտպանին, որպեսզի պաշտպանը աջակցի, որպեսզի ստեղծվի այդ համակարգը, որ այսօր Մազմանյանի ընտանիքն է, Վաղը Պողոսյանների ընտանիքը, որպեսզի չհայտնվեն նման իրավիճակի մեջ, երբ որ միակ կերակրողին կալանավորում են, իսկ իրենք հանդնվում են առանց ապրոստի միջոցների։ Ցավոք սրտի, մենք պետք է արձանագրենք, որ այսօր մեր պետությունում չկա այդ մեխանիզմը, իրավական այդ նորմերը չեն գործում, թեպետ օրենքում ամրագրված է, և ցավոք պետք է ասեմ, որ մենք ակնկալում ենք, որ մարդու իրավունքների պաշտպանը կարձանագրեր, որ օրենքը կա, սակայն այդ օրենքների կիրառման մեխանիզմներն են բացակայում, և վերջերս նա հայտարարություն արեց, որ նա կազմակերպել է հանդիպում կնոջ և թաղապետանի աշխատակիցների, և այդ ուղղությամբ իրենք աշխատանքներ են կատարում, նաև միջազգային կազմակերպությունները որոշակի քննարկում են կատարում, որ ընտանիքին աջակցելու։ Նես տպավություն ստեղծեցի մոտ, որ միջազգային կազմակերպության պարտականություններ, այլ ոչ թե պետության պարտականություններ, այս ընտանիքի խնամքի հարցը հոգալու։ Մազմանյանների բազմատեղ ընտանիքին այսօրերին որոշ քաղաքացիներ օգնել են, ինչի համար Քրիստինեն շնորհակալ է։ Հիմա միակ ցանկությունը ամուսնուն կողքին տեսնելն է։ Տարիներ շարունակ ապրել են սոցիալապես ծանր պայմաններում, բայց միասին։ Ամուսնուս այսօր ազատ արձակել, որպեսզի գա իր ընտանիքին, վերադառնա տուն իր երեխաների մոտ։ Մազմանյանների ընտանիքը օգնության կարիք ունի, գոնե այնքան ժամանակ, քանի դեռ տան միակ կերակրողը անազատության մեջ է։ Քրիստինեն ու նրա 6 անչափահաս երեխաներն ամեն վարքյան սպասում են, որ հայրը տուն կվերադառնա, իսկ տան անկյունում շարունակում է դրված մնալ 5 արի մեքենան, որը Մհերին այդ օրը վաճառել և երեխաներին հաց գնել չէր հաջողվել։